Ոստիկանության նոր նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ փակ բաժնաթիրական Միինկերության Բաղրևանդի փողոցում գտնվող Պահեստից Միխուն բանցինք բարբերաբար գողություն են անում։ Ըստ տեղեկությունների, նրանք նույն պահեստից պատրաստվում էին գողություն անել նաև Մայիսի Լույս 24-ի գիշերը, գողոնը տեղափոխելով Ford Magnishi ավտոմեքենաներով։ Օպերատիվ խմբերը շտապել էին Բաղրևանդի փողոց, տեղում կազմակերպել դառնակալում։ Տեղեկությունները հավաստի են գողության մեջ կասկածվող անձանց մի քանիսը Ford Magnish-ի մեքենայով հայտնվում են ոստիկանների տեսադաշտում, ապա դիմում փախստի մեքենան վարելով ոստիկանության ճարայողների ուղությամբ։ Սկսվում է հետապնդում, որին միանում են բարեկային ճարայության Երևանի գնդի ոստիկանները մի քանի կարկախմբով։ Ford-ն ընդանում է Դավիթ Բեկի փողոցի ուղությամբ, շինընթարկվող ոստիկանության ճարայողների օրինական պահանջներին։ Արդեն Դավիթ Բեկի փողոցում հետապնդող բարեկներից մեկը փախստը կանխելու նպատակով նախազգուշական կրակոց է արцаկում ապա թիրախավորում մեքենայի հետևի ձախ անվադողն ու կրակում որդը կողաշրջվում է վարորդն ու մի խումբ անձինք βέρմանեն ընթարկվում ոստիկանության նորնորքի բաժին։ Մինչ Դավիթ Բեկի փողոցում ծավալվում էին այս գործողությունները, Բաղրեվանդի փողոցում ոստիկանների տեսադաշտում է հայտնվում Մյուսֆորդը, որը եւս հարկադիր կանգնեցվում է շնորհիվ նորնորքի քրեական հետախույզներից մեկի նախազգուշական կրակոցների։ Արդյունքում հենց Բաղրեվանդի փողոցից վարորդն ու ղևորը մեքենայով հանձերս βέρմանեն ընթարկվում բաժին։ Նորնորքի քրեական հետախույզները եւս մոտակայքում ու բերման յենթարկում բաժին։ Գողոնը հայտնաբերվելը դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ՝ վնասի չափը པարզվում է, 8 հանց ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ པարզվում են։ Ծանոթում՝ Յենթադրիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալը մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարորության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով